Երևանի քաղաքապետարանում տեղի ունեցած հերթական աշխատանքային խորհրդակցության ընթացքում նշվել է, որ չնայած շարունակական աշխատանքներին, արդյունքները գոյացուցիչ չեն մայթերի ու բակային տարածքների ձնամաքրման մասով։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի հանձնարարությամբ զուգահեռաբար շարունակվում են նաև բնակելի և հասարակական շենքերի տանիքների ծառցալեզվակների հեռացման աշխատանքները, ձնհալքի ջրերից և հեղեղումներից պաշտպանելու, ինչպես նաև բնականոն ջրահեռացումը կազմակերպելու նպատակով հանձնարարվել է կարգաբերման և մաքրման աշխատանքներ տանել ջրահեռացման համակարգերի, հեղեղատների, ջրանցքների ու ջրատարների մասով, և ներկայացնել այդ աշխատանքների ամբողջական ծրագիր։ Տրանսպորտի վարչության պետը զեկուցել է, որ ամբողջությամբ ուսումնասիրվել և պատրաստ է վարչական շրջանների այն մայթերի ցանկը, որտեղ իրականացվում է մեքենաների ապօրինի կանգառում, ըստ այդմ հանձնարարվել է համապատասխան կառույցների հետ միջոցներ ձեռնարկել երևույթը կանխելու ուղղությամբ։ Համագործակցության հարցեր եւ ծրագրեր են քննարկվել Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի եւ Վերակառուցման եւ Զարգացման Եվրոպական բանկի ներկայացուցիչների հանդիպման ժամանակ։ Քաղաքապետ Տարոն Մարկարյանը կարևորել է Վերակառուցման եւ Զարգացման Եվրոպական բանկի հետ համագործակցությունը, առանձնացնելով Երևանի մետրոյի զարգացման ներդրումային ծրագրի ընթացքը։ Վերակառուցման եւ Զարգացման Եվրոպական բանկի մունիցիպալ ծրագրերի տնօրենի տեղակալ Լինո Գրեդին քաղաքապետին է ներկայացրել այն ծրագրերը, որոնք նախատեսվում է իրականացնել Երևանի քաղաքապետարանի հետ համատեղ, այդ թվում քաղաքային աղբավարի նախագծման տեխնիկական աջակցության եւ քաղաքային ջրահեռացման ու ջրամատակարարման համակարգի կապիտալ ծախսերի ֆինանսավորման ծրագրերը։ Քաղաքապետը նշել է, որ երկու ծրագրերն էլ կարևոր են քաղաքային տնտեսության համար և պատրաստակամություն է հայտնել աշխատանքային խմբերի միջոցով քննարկել համագործակցության ուղղություններն ու ծրագրերը։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանն այցելել է Եռաբլուր Պանթեոն, Հարգանքի տուրք մատուցելու զորավար Անդրանիկ Օզանյանի ծննդյան 147-րդ տարեդարձի կապակցությամբ։ Զորավարի ծննդյան օրվա առիթով հայ առաքելական եկեղեցու սպասավորները տեղում կատարել են հոգեհանգստի կարգ, զորավարի և հայ ազգային ազատագրական պայքարի բոլոր նվիրյալ նահատակների հոգիների հանգստության համար։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը Եռաբլուր Պանթեոնում ծաղիկներ է դրել նաև սպարապետ Վազգեն Սարգսյանի և Հայաստանի Հանրապետական Կուսակցության հիմնադիր Աշոտ Նավասարդյանի շիրիմներին։